Նոր տարում նոր կանոններ վարորդների համար հունվարի 1-ից բոլոր վարորդները կունենան 9 միավոր, 1 տարվա ընթացքում դրանք սպառելու դեպքում վարորդական իրավունքը կկասեցվի 1 տարով, 6 ամիս ան ժամկետից շուտ վարելու իրավունք կստանան նրանք, ովքեր կհանձնեն քննություն։ 1 տարվա ընթացքում երկրորդ անգամ 9 միավորը սպառելու պարագայում արդեն անձը զրկվում է տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքից 1 տարի ժամկետով, եւ այս դեպքում կեսով, այսպես ասած, վերականգնելու, այսինքն կեսը լրանալուց հետո քննություն հանձնելու վերականգնելու հնարավորություն չկա, եւ ժամկետի ավարտից հետո իրավունքը վերականգնելու համար անձը ստիպված պիտի լինի հանձնել ամբողջական քննություն վարորդական վկայական ստանալու համար։ 3 եւ ավելի սպառված բալերի դեպքում վարորդը կարող է վերականգնել դրանք քննություն հանձնելով, առանց վարորդական իրավունքի մեքենան վարելու պատիժը կխստացվի։ Եթե անձը չունի տրանսպորտային միջոց վարելու իրավունք, վարել է տրանսպորտային միջոց, առաջին անգամ ենթարկվի վարչական պատասխանատվությամբ, եթե վարչական պատասխանատվության ենթարկվելուց հետո 1 տարվա ընթացքում կրկին կկատարի այդպիսի արարք, ապա այդ դեպքում արդեն նախատեսվում է քրեական պատասխանատվություն։ Բալային համակարգը հունվարից կկիրառվի միայն տեսախցիկների ու արագաչափերի գրանցած խախտումների դեպքում, սեպտեմբերից նաև ճանապարհային ոստիկանների գրանցած խախտումների պատճառով։ Նվազագույն բալային տուգանքը 1 միավոր է վարելիս ծխելու, ամրագոտին չկապելու, հեռախոսով խոսելու համար։ Ոչ սթափ վարելու արագությունը գերազանցելու դեպքում վարորդը կզրկվի միանգամից 4 միավորից։ X չափով կարող է խմել որևէ խմիչք, այս կարգավորման ուժի մեջ մտնելու պարագայում պետք այդ չափը կլինի կես X, այսինքն դրա կեսը, երկու անգամ նվազացվել է չափը։ Իմիջիալոց այս իր փոփոխությունը 150 000 դրամ տուգանքը փոխվում է 29 000 դրամով եւ նախատեսվում է 4 տուգանային միավոր։ Բոլոր խախտումների վարչական տույժերի մասին վարորդները կկարողանան տեղեկանալ նոր օնլայն հարթակում։ Roadpolis.am կայքում վարորդները կարող են նաեւ գրանցվել, կցել իրենց մեքենաները ու նույնիսկ ներկայացնել ակտուվաճարքի էլեկտրոնային հայտեր։ Մանուիրիցյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։